ո՞նց եք տեսնում Արցախի ապագան, Արցախի հայկական լինելը, հայկականությունը, այլևս շարունակում է ասել, որ Արցախը այլևս լինելու է Ադրբեջանի կազմում եւ որ արցախցիները պետք է համակերպվեն։ Դուք որպես արցախցի ինչպես եք տեսնում Արցախի ապագան? Ակուրիկ, եթե ծախված չլինի, շատ լավ, բայց արդեն ծախված է, ո՞նց պիտի ասեմ։ Դե մնացած մասը, որը որ մնացել է։ Մնացած մաս չկա, մնացած մասը էտո, կամաց է տալիս են, որտեղ։ Դե օրինակ Ստեփանակերտի, հիմա մենք Ստեփանակերտում ենք, չէ՞։ Ստեփանակերտը, Ստեփանակերտն էլ լավ է։ Փաշինյան չի ասել, որ հա, կամաց կտոր տալու, էտա տալիս են, էլի, էլի չէ։ Բայց դուք որպես արցախցի ի՞նչ եք անում, որպեսզի մնա հայկական։ Ինչ պիտի անում, ես իմ ձեռով ի՞նչ է գալիս, որ ի՞նչ անում։ Ղեկավարությունը պիտի անում, ի՞նչ անում, ղեկավարությունը պիտի անում։ Եմ պրաստոյ մարդը ի՞նչ պիտի անում, ոչ պիտի անում։ Այսինքն համակերպվել եք, որ ի վերջո Արցախը մնալու է Ադրբեջանի կազմում։ Համակերպել ո՞րն է, ոչ մի համակերպել բանը չկա։ Եթե եկավ իրեն կարգ կանոն դրեց, ես է ոչ մեկն է չեմ ունալու, թուրքի հետ է ոչ մեկի չեմ ունալու։ Որ դու լինես, դու կմնաս թուրքի հետ։ Դե չէ։ Դե ապրես, որ չէ, մեկ էլ է ձևի էլի կորմանք։